Կախարդական ողջույններ մուլտ աշխարհից իմ լավ բարեկամներ, իմ փոքրիկ հերոստատիտողներ, հատկապես այն փոքրիկներին ողջույններ, ովքեր նամակ են ուղարկել եւ անհամբեր սպասում են, թե երբ է ընթերցելու քերի մուլտիկնիկը իրենց նամակը։ Ողջույն։ Իհարկե իմ փոքրիկ բարեկամներ, ողջունում են նաեւ ձեզ շատ սիրելի մուլտիպլիկացիոն հերոսները։ Մեր ապաչի ընկերությունը եւ իհարկե ժամապահ քերին։ Քերին մեր փոքրիկներից մեկին խոստացել է, որ երկար ժամանակ կտավորեցի նամակները ընթերցենք, ինչպես նաև գնանք մուլտաշխարհ եւ դիտենք այսօրվա մուլտֆիլմը։ Պատրաստ եք։ Առաջին ծրարն եմ վերցնելու։ Սիրելի փոքրիկ բարեկամներ, ընթերցեմ հասցեն։ Քաղաք Երևան, Ավան, Բրյուսով, թաղամաս 66 շենք, բնակարան 30։ Տեսնենք ով է այս փոքրիկը եւ ինչ գեղեցիկ նկարներ է ուղարկել քերի մուլտիկնիկին։ Նամակը ընթերցենք։ Так, բարև սիրելի քերի մուլտիկնիկ։ Ես Տիգրանն եմ, ողջույն Տիգրան։ Ես 7 տարեկան եմ, ես ապրում եմ Երևանում։ Նկարել եմ ինչ մկնիկը, ույս մկնիկը եւ ծաղրացուն ու խնդրում եմ այն ուղարկել կախարդական փոստարկղ։ Շնորհակալություն։ Ույսը ինչ է։ Ույս։ Չէ, կույս չէ, ույս։ Լավ, նկարից արդեն կհասկանանք։ Ույս, գուցե ես լավ չեմ ընթերցում։ Պանրիկով մկնիկն է, հասկացա, շատ լավ ես նկարել, ապրես դու, մանավանդ այս ծաղիկները, տեսեք փոքրիկը մկնիկը սովորել է քերի մուլտիկնիկի, ես նկարել, ինքնուրույն նկարել է ծաղիկներ, արև, և ձեռնացու ծաղրացուն է սա սիրելի փոքրիկ բարեկամներ, ապրես դու շատ բարձր եմ գնատում, հենց դրա համար էլ այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ փոքրիկս, մնաց այստեղ, Եվ անցնում ենք հաջորդ ծրարին։ Հաջորդ ծրարի հեղինակը Ավան էլի նույն հասցեից, տեսնենք սա ով է։ Ավանից է, նույն հասցեից, հիմա նամակները տարբեր են, Անի Աթաբեկյանն է։ Բարև սիրելի քերի մուլտիկնիկ, ես Անին եմ 12 տարեկան, ապրում եմ Երևանում, Ավան համայնքում, ուղարկում եմ ձեզ իմ նկարած ապաչին եւ շատ եմ ցանկանում մասնակցել մրցույթին, շնորհակալություն իմ նամակը կարդալու համար։ Ես քեզ ասեմ, ես անպայման այն կուղարկեմ ապաչի ընկերություն, որովհետեւ շատ լավ ես նկարել։ Բայց ասեմ, որ մրցույթը ավարտված է, բայց ավարտված չէ, որ այն հիմա ցուցադրում եմ, դա արդեն հաղթանակ է, քերի մուլտիկնիկը քեզ 12 գումարած բալ է նշանակում, որպես գնահատական, այսպես գեղեցիկ նկարելու համար։ Շատ զգուշությամբ հետաքրքիր նկարել ես։ Սրանք ինչ աշխատանքներ են, սա էլ բարև սիրելի քերի մուլտիկնիկ, ես Անին եմ 12 տարեկան, ուղարկում եմ ձեզ իմ նկարած ձախորդ պանոսին, հուսով եմ, որ դուք այն կուղարկեք կախարդական փոստարկղ, իհարկե, որտեղ դու արդեն հասկացա, որ շատ լավ ես նկարում։ Շնորհակալություն իմ նամակը կարդալու համար, Անի Աթաբեկյան։ Հələ տեսեք, ինչ գեղեցիկ ձախորդ պանոս է նկարել։ Ուշադրություն։ Սև մատիտով, ինչ գեղեցիկ է ընդգծված։ Շատ բարձր եմ գնահատում։ Այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, սիրելի փոքրիկս։ Ես միշտ ասել եմ, որ հայ փոքրիկները շատ տաղանդավոր են։ Ոչ միայն հայ փոքրիկները, այն փոքրիկները, ովքեր Հայաստանում են բնակվում, դիտում են մուլտիկնիկ հաղորդումը, սովորում են նկարել, ես հասկացա, որ նրանք տաղանդավոր են շատ։ Ալիսա Մարգարյան, Հայկ Մարգարյան, քաղաք Երևան, Շևչենկո 1 շենք, բնակարան 30, Մարգարյանների Գերդաստանից, հիմա ես փոքրիկների աշխատանքը պետք է ցուցադրեմ, տոնածառի խաղալիք է սա, ուշադրություն, շուտով ամանորյա տոները կսկսեն, փոքրիկները այսպիսի խաղալիքներ կարող են պատրաստել եւ ուղարկել քերի մուլտիկնիկին, կամ իրենց տոնածառից կախել, ուղղակի։ Հիմա այս աշխատանքը էլի քերի մուլտիկնիկն է սովորեցրել նկարել սենյոր պոմիդոր, լոլիկա սենյոր։ Ու ինչ շատ է դուր գալիս, որ աշխատանքը ջրաներկով է ներկված ու զգուշությամբ ու հետաքրքիր։ Քաղաք Երևան, Մարգարյան Ալիսա, 2-րդ դասարան, այս թիթեռնակը, թիթեռը գունեղ,
Մրգերը, այսպես։ Քերի լավ է երևում տեսախցիկով։ Շատ լավ է որ լավ է։ Այս շլդիկը, տեսեք ինչ գեղեցիկ է նկարել։ Հետո սա չորջիկն է, քերի մուլտիկնիկի սովորեցրած։ Ձեր նկարներից հասկանում եմ, թե ինչ ուշադրությամբ եք հետևում մեր հաղորդմանը, քերի մուլտիկնիկի նկարներին։ Սա էլ թութակն է երևի։ Շատ ապրես, բարձր գնահատելով քո աշխատանքը, այն ուղարկում ենք էլի կախարդական փոստարկղ, թող մուլտ աշխարհի հերոսները տեսնեն եւ զարմանան դուք ինչ լավ եք նկարում։ Հիմա Արմավիրի մարզգյուղ Հացիկ Սահակյան Ռոբերտն է ուղարկել։ Ռոբերտ Սահակյանի նամակը ծրարը կբացենք, քերի ինչքան ունենք, կհասցնենք։ Կարծում եմ կհասցնենք։ Ուզենք չուզենք, պետք է ընթերցենք եւ հասցնենք։ Որովհետեւ ես փոքրիկներին խոստացել եմ, որ բոլոր նկարները կցուցադրեմ, նրանց ուղարկած, ինչպես նաև նամակները կընթերցեմ։ Հեքիաթները չհասցրենք կարդանք, որովհետև ժամանակի սղություն կա, բայց ես անպայման կընթերցեմ բոլոր հեքիաթները, ովքեր հորինել ուղարկել են։ Բարև քերի Մուլտիկնիկ։ Ես Սահակյան Ռոբերտն եմ, 6 տարեկան։ Ապրում եմ Արմավիրի մարզի գյուղ Հացիկում։ Ես շատ եմ սիրում ձեր հաղորդումը եւ ձեր հետ նկարում եմ միշտ։ Ես շատ եմ սիրում նկարել եւ իմ նկարները ուղարկում եմ ձեր հաղորդաշարին։ Կցանկանայի դուք նկարեք Առյուծ արքա մուլտֆիլմի առյուծին։ Կարծում եմ օրերից մի օր այս առաջադրանքը կկատարվի։ Ես հիմա ուզում եմ ցուցադրել մեր փոքրիկի տոնական նկարները, այնտեղ տոնական ծառն է, տորթիկը, սեղանիկ եւ այլն։ Հետո երևի սա մեր փոքրիկն է, ինքնանկար։ Հետո էլի, ինչպես միշտ մեր փոքրիկները եկեղեցիներ են նկարում։ Եվ էլի նկար, ուր ես։ Էլի տնակներ, թրջող տնակը, այո, այս մի տնակը չի թրջում, սա թրջում է, տեսնում եք, Ռոբերտ Սահակյան, շատ ապրես, ուղարկում եմ քո աշխատանքը էլի կախարդական փոստարկղ, մուլտ աշխարհի հերոսներին, մնաց եւս 3 ծրար, ինչքան ժամանակ ունենք, քերի կհասցնենք, կարծում եմ, լիք ունենք, քերին բարիացել է, տաշիր, ինչա պետ, չեմ հասկանում ինչա պետ, կամ սարջապետ, երևի թե, ՊԲ 2117, Պալլաքյան, Գոհարիկ 3-րդ դասարան։ Գոհարիկ ջան, հիմա քո նամակը կընթերցեմ, արդեն ամեն ինչ պարզ կլինի, բայց եթե նամակը գտնեմ, փոքրիկ նամակ է։ Ինչա պետ, սարջապետ, ՊԲ 2117 կամ 2 կոտրակ, տաշիր։ Ամենակարևորը փոքրիկ կասկանա, խոսքը իր մասին է։ Պալլաքյան Գոհարիկ 3-րդ դասարան Տաշիրից։ Հիմա ուզում եմ փոքրիկի աշխատանքը ցուցադրել։ Դրա համար եմ միշտ խնդրում սիրելի փոքրիկներ, որպեսզի դուք ինքնուրույն գրեք ձեր նամակները, ձեր հասցեները։ Ձեր ծրագիրը ավելի ընթերնելի է։ Բայց մեր Գոհարիկը տեսեք ինչ գեղեցիկ նկարներ է ուղարկել։ Ճիշտ է, ես միշտ խնդրում եմ, որ տետրակի թղթիկների վրա չնկարեք նկարչական, որպեսզի այս գծիկները չերևան։ Հայկական տարազով հերոսներ է նկարել, սա 1 Սա 2, տեսեք ինչ գեղեցիկ է, փոքրիկը ինչպես է նկարել հայկական տարազով տարբեր կերպարներ, հետո նկարել եմ Աշային, քեզ Գոհարիկ ջան կխնդրեմ անպայման մյուս անգամ երբ որ նկարները թողարկես, շատ լավ ես նկարում, ինչի տետրակի թղթիկի վրա, ուղղակի կարելի է նկարչական թղթիկի վրա նկարել, ահա մեր հերոս զինվորները, այո Ես միշտ ասում եմ, ու էլի կասեմ, թող պատերազմները լինեն հեքիաթներում, լինեն մուլտֆիլմերում, թեկուզ ֆիլմերում, բայց իրականության ժամանակ երբևիցե պատերազմ թող չլինի։ Ոչ մի փոքրիկ թող չտեսնի, կամ չլսի պատերազմի գույժ։ Այսպես, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, անցնում եմ եւս մեկ ծրարի, Վայոց ձորի մարզ, շատ արագ եմ ընթերցում, որպեսզի հասցնենք։ Գյուղ Ռինդ, առաջին փողոց 3-րդ տուն, Աղաբաբյան Սիրուշիկ։ Հիմա Սիրուշիկը երևի էկրանի առաջ նստած սպասում է իր նամակին, թե ինչպես եմ ընթերցելու։ Բարև ձեզ, իմ շատ սիրելի քերի Մուլտիկնիկ։ Ես Սիրուշիկ Աղաբաբյանն եմ, ապրում եմ Վայոց ձորի մարզի Արենի համայնք Գյուղ Ռինդի առաջին փողոց 3 տուն։ Տեսեք, երբ որ երեխաներն են գրում, շատ ընթերնելի են գրում։ Ես 6 տարեկան եմ։ Ուրեմն մայրիկն է շատ լավ գրել։ Հասկանում եք։ Լավ։ Ես 6 տարեկան եմ, ես շատ մեծ սիրով եւ հետաքրքրությամբ նայում եմ ձեր բոլոր հաղորդումները։ Քերի Մուլտիկնիկ ջան,
Ես խնդրում եմ, որ ինձ համար նկարեք ջրահարս։ Ձեզ շատ սիրող եւ սպասող Աղաբաբյան Սիրուշիկ։ Ողջույն Սիրուշիկ։ Քո առաջադրանք կատարենք, բայց ամանորյա տոներից հետո։ Ուրեմն այսպես։ Հիմա ցուցադրելու եմ նրա աշխատանքը։ Շատ գեղեցիկ է։ Ինչ շատ է դուր գալիս։ Նույնիսկ ուսուցողական է քո աշխատանքը։ Նկարված են տարբեր մրգեր ու այնտեղ գրված են նրանց անունները։ Հետո կարմիր խրճիթը։ Տեսեք, միայն փոքրիկները կարող են իրենց երևակայությամբ այսպիսի գեղեցիկ տնակներ նկարել։ Քերի, ինչքան ժամանակ ունենք։ Այս ծրարներ։ Բացենք։ Քաղաք Երևան, Դավթաշեն, 3-րդ թաղամաս 32 տուն, Ինչյան, Ալեքսանդր։ Վահրամյան։ Լավ, նամակից կհասկանանք։ Դե հասցեից արդեն փոքրիկը հասկացավ, որ իր մասին է խոսքը։ Այստեղ Վարշամյան կամ երևի։ Հիմա տեսեք փոքրիկը, ամենակարևորը Ալեքսանդրը, ինչ գեղեցիկ է նկարել մեր ապաչիներին, նույնիսկ անուններ է տվել։ Ես հիմա անունները կարող եմ ընթերցել։ Տորցիկ, կայծակ, ուզորչիկ, չիպո եւ ինչ կալյուչկա։ Բոլոր չիպսերը մեր ապաչիները անուններ ունեն։ Սա կայծակն է։ Կայծակին տեսեք։ Հետաքրքիր կայծակ է, սա տորցիկն է։ Առանձին է նկարված արդեն։ Սա ռևզորչիկն է։ Կարող լիներ, ասենք, ռևիզորչիկը։ Ապաչիների։ Եվ կալյուչկա։ Ծակողը։ Սա էլ չիպոն է։ Տեսեք ինչ երևակայություն ունեն փոքրիկները, ինչ հետաքրքիր են նկարում։ Ուղարկում եմ կախարդական փոստարկղ, որպես լավ աշխատանք, որ դու հորինել ես այս հերոսներին։ Ապրես դու։ Ինչ, այսօր ինչ արեցինք, ամփոփենք։ Ընթերցեցինք նամակները, հասցրենք լիքը նամակներ ընթերցել։ Մենք լիքը նամակներ ունենք, կփորձենք տարբեր հաղորդումների ժամանակ, սիրելի փոքրիկներ, ընթերցել բոլոր նամակները։ Իսկ հիմա ժամանակն է հրաժեշտի, իսկ հրաժեշտից առաջ, որպեսզի մյուս փոքրիկները իրենց նկարները, նամակները ուղարկեն քերի Multiknik-ին, ես միշտ հիշեցնում եմ մեր հասցեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, Multiknik հաղորդմանը։ Իսկ եթե ցանկանում եք մեկ օր շուտ դիտել մեր հաղորդումները, ապա առաջարկում եմ բաժանորդագրվել Multiknik YouTube-յան էջում։ Այսքանը իմ լավ բարեկամներ։ Ժամապահ քերին, ձերքով ձեզ ողջունում եմ, կամ ցտեսություն ասում։ Ուրդ աշխարհի բոլոր հերոսները մեր ապաչին իր քաղցր ձողիկներով հանդերձ ձեզ ցտեսություն են ասում։ Քերի Multiknik ասում եմ մինչ նոր հանդիպում, կհանդիպենք հաջորդ Multiknik հաղորդմանը։ Իսկ հիմա այլբուլդա։